Բարձրագույն կրթություն, ակադեմիաներ, համալսարաններ, ինստիտուտներ, միջին մասնագիտացված կրթություն։ Այս ամենը եւ ավելին ներկայացված էր «Կրթություն եւ կարիերա Էքսպո 2025» միջազգային մասնագիտացված ցուցահանդեսում, որն իր դռներն է բացել Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում։ Իր հետաքրքիր նորություններով, առաջարկներով դիմորդներին ու այցելուներին է ներկայացել Կիրառական գիտությունների միջազգային համալսարանը Հայաստանում։ Կիրառական գիտությունների միջազգային համալսարանը իր գործունեությունն է իրականացնում 2024 թվականից Հայաստանի Հանրապետությունում։ Համալսարանը իրականացնում է բարձրագույն մասնագիտական կրթություն, բակալավրի եւ մագիստրոսի կրթական մակարդակներում առկա եւ հեռակա ուսուցման։ Մեր համալսարանի տեսլականն է բարձրագույն կրթության իրականացման միջոցով ազգային եւ համամարտկային արժեքների ներդաշնակ զուգակցումը, հանրային հոգեվոր եւ ստեղծարար ներուժի համախմբումը եւ իհարկե հարատև կրթության իրականացումը։ Համալսարանի մրցակցային առավելություններից է միջազգայնացումը եւ արտաքին կապերի խորացումը։ Կիրառական գիտությունների միջազգային համալսարանը հանդիսանում է Սելյարդ միջազգային խմբի անդամ, հանդիսանում է միջազգային կրթական եւ հետազոտական ալյանս հասարակական կազմակերպության անդամ, որոնք ինքնատիպ կրթական հարթակներ են եւ մեկտեղում են հեղինակավոր մի շարք միջազգային կրթական հաստատությունների, որոնց ղեկավարները ի դեպ հանդիսանում են նաեւ համալսարանի բարձրագույն կառավարման մարմնի, այսինքն հոգաբարձուների խորհրդի անդամներ։ Այդ կառույցների հետ միասին համալսարանը իրականացնում է երկրորդ դիպլոմի կրթական ծրագիր, որը կոչվում է մեկամյա եվրոպական մասնագիտական կրթություն, որի հաջող ավարտի պարագային ուսանողին շնորհվում է պետական նմուշի ավարտական վկայական եւ նաեւ երկրորդ դիպլոմի վկայական, այսինքն երկրորդ դիպլոմ։ Մեր կարգախոսն է՝ կրթությունը լույս է, կրթության լույսը վառիր քո սրտում, մեր համալսարանը քաղաքի սրտում։ Կրթությունը միաժամանակ նաև պատասխանատվություն է անհատի, հասարակության եւ պետության առջեւ, ուստի մենք կրում ենք այդ պատասխանատվությունը։ Արի կիրառական, դարձիր լույսի կրող։ Միջազգային լավագույն փորձի եւ տեղական կրթության ավանդույթների մեկտեղմամբ համալսարանն իրականացնում է բարձրագույն մասնագիտական որակյալ կրթություն։ Կիրառական գիտությունների միջազգային համալսարան կարող ենք ասել այսօր կայացած արդեն իսկ բուհ է, բարձրագույն ուսումնական հաստատություն, որը նոր մղումներով է հանդես գալիս, նոր ծրագրերով, առաջադեմ ծրագրերով եւ հիմնվելով ժամանակակից կրթական մոտեցումների եւ ինովացիոն մեթոդների վրա այսօր բուհը կարող ենք ասել հանդես է գալիս եւ իր պրոդուկտն է ներկայացնում մեր դիմորդներին։ Մասնավորապես այս պահին բուհում գործում է երկաշրջան կրթական համակարգ, բակալավրի եւ մագիստրոսի կրթական ծրագրեր, այստեղ են ներկայացված 6 մասնագիտական ուղղություններ՝ տեղեկատվական տեխնոլոգիաներ, ֆինանսներ, տնտեսագիտություն, կառավարում, միջազգային հարաբերություններ, իրավագիտություն։ Ըստ էության բուհը ինքը ունի բազում նոր ծրագրեր, որոնք արդեն իսկ մեր կրթական ոլորտում ներկայացվում են, ունենք հետազոտական ծրագրեր, մասնավորապես արդեն իսկ գործում է շատ հայտնի Brain Hub ինտելեկտուալ ակումբը, որը նոր շունչ է ընդհանրապես մեր կրթական շուկայում։ Այստեղ զետեղվում են մեր երիտասարդների եւ ուսանողների ինտելեկտուալ կարողությունները, ունակությունները եւ ստեղ է նաեւ դրսեւորվում այն ընդհանուր փորձը, որտեղ մեր երիտասարդները, մատաղ սերունդը կարողանում են մեկտեղել եւ ներկայացնել որպես ընդհանուր մեկ ներկապնակով։ Բուհը ըստ էության նորանոր ծրագրեր ունի եւ պետք է ասել, որ բուհը միջազգային է այն առումով նաեւ, որ այստեղ տարբեր կրթական ծրագրեր են իրականացնում, մասնավորապես պրոֆեսիոնալ մեկ տարվա պրոֆեսիոնալ կրթական ծրագիրը եւ դրա հիման վրա տրամադրվում է բացի պետական նմուշի դիպլոմից նաեւ եվրոպական դիպլոմ մեր եվրոպական գործընկեր կազմակերպությունների հետ համատեղ հիմնված կոնկրետ մասնագիտական ուղղության վրա։ Բուհը ունի շարժունության ծրագրեր, mobility համակարգ, փորձի փոխանակություն եվրոպական տարբեր մեր գործընկեր կրթական կազմակերպությունների կառույցների հետ, որը հնարավորություն է տալիս մեր դիմորդներին, բացի նրանից, որ իրենք ուսանում են մեր բուհի շրջանակներում, ձեռք են բերում արժեքավոր գիտելիքներ, նաև կիսել իրենց փորձը մեր եվրոպական կրթական կառույցների հետ, հիմնվելով mobility, այսինքն շարժունության ծրագրերի վրա։ Այսօր մենք նաև բուհի շրջանակներում ակտիվ գործունեություն ենք ծավալում, բացի կրթական եւ կրթական ընդհանուր կոմպոնենտից նաև հետազոտական բնույթի իրականացնում ենք տարբեր հետազոտական աշխատանքներ, որը նաև իր հերթին որոշակի շունչ է նաև հաղորդում ապագա մեր մասնագետներին։ Ինչը նշանակում է, որ բուհը հիմնվելով ավանդական արժեքների վրա, միևնույն ժամանակ առաջ է քաշում նորական մեթոդներ, ինովացիոն ծրագրեր, որն էլ ըստ էության կոմբինացնելով եւ զուգամտելով ընդհանուրը տալիս է իրականում ժամանակակից շուկայի պահանջներին համահունչ կրթություն եւ գիտելիքահեն ըստ էության մասնագիտություն։ Ըստ էության մենք սիրով հրավիրում ենք մեր դիմորդներին, մեր բուհ սիրով ներկայացնում ենք այն ծրագրերը, որոնք միայն արդիականացվում են եւ նոր շունչ ենք հաղորդում եւ դրանով իսկ հանդերձ նաեւ դարձնում ենք կրթության համակարգը մեր բավական մրցունակ եւ արժեքավոր։ Դե ինչ, արի կիրառական։ Բուհում գործում է երկաստիճան կրթական համակարգ, բակալավրի եւ մագիստրոսի առկա եւ հեռակա կրթական ծրագրերով։ Դասավանդելով հայոց լեզու եւ խոսքի մշակույթ առարկան, մենք բնականաբար կարևորում ենք ուսանողների խոսքի ձևավորումը, խոսքի մշակույթը, նրանք գործնականում կարողանում են ձեռք բերել ճիշտ խոսելու, գրագետ խոսելու, գրական լեզվին, գրական նորմերին համահունչ խոսելու ձիրք եւ հմտություններ։ Համալսարանի համար առաջնահերթություն է միջազգայնացումը եւ արտաքին կապերի խորացումը, որը վկայությունն է եվրոպական կրթական հեղինակավոր հաստատությունների հետ սերտ փոխգործակցության։ Բարև ձեզ, ես Ռազմիկ Ազատյանն եմ, սովորում եմ Կիրառական գիտությունների միջազգային համալսարանում կառավարման առաջին կուրսում։ Բարև ձեզ, ես Գոհար Նեմչտեյան, սովորում եմ Կիրառական գիտությունների միջազգային համալսարանում կառավարման երկրորդ կուրսում։ Կրթությունը լույս է, եւ մենք լույսի տարածողներն ենք։ Կրթությունը լույս է։ Կարգախոսի ներքո ներկայացող համալսարանը հավակնում է իր ազդեցիկ դերը ստանձնել հայրենական բարձրագույն կրթության համակարգում։ Կիրառական գիտությունների միջազգային համալսարան։